Ի ասեի, բայց ասեմ, վերջում կկրկնեմ, այսօր մեր բուհական ամբողջ շրջանը այցելելով, սկսած Երևանի պետական համալսարանից, ժողովրդտեսական ինստիտուտ, ուր կար, Պոլիտեխնիկ, Բրյուսով եւ այլ, բոլոր այս շարքի վրա մեծ թվով երիտասարդություն ուսանողներ են միացել, դասադուլը հայտարելով, դասադուլ եւ միացել, ՇՊՀ-ն էլ այստեղ, ապրի ՇՊՀ-ն, ուրեմն ես ինչպես ասացի վերջում կխոսեմ, կանդրադառնամ այդ մարդկանց եւ երևույթներին, եւ երբ հավաքվեցինք այստեղ, իմ տրամադրությունն այն էր, որ իրենք գնան հանգստանան, երեկոյան հանդիպենք եւ հետո խոսելիք կա կազմակերպչական իմաստով, բայց պարզվում է նեղացել են, ասում են ինչու չեն գնացել գործողություններ անելու, այսպիսին են մեր երիտասարդները, մենք ասում ենք